Ես իրանց ընտանիքում իմ երեխայի հետ միասին խանգարող հանգամանք էի հանդիսանում, ծնկեմ եկել իրա առաջ խնդրելով, որ այս ընտանիքը չքայքայվի, իրա վերջի խոսքը, որ ստեղ ընտանիք չկա։ Ասեց, եղկ ու գնաց։ Ձեր նախկին ամուսինը հայտարարություն տվել, որ երեխայի գլուխը կերել է։ Որովհետև ես իմ հետ կորցրել էի։ Ինքս իմ մեջ որոշել եմ, որ երբեք ես չեմ խեղճանա։ Կիսակյանք, այսօր երեկոյան կիսապած լուսամուտներ բաց չթողնեք, երկրի գլխավոր թոքշոուն։